կա ահռելի գործնական աշխատանք, մենք պետք է հնարավորինս արագ երեկվա հայտարարությունից բխող գործողությունները անենք, որոնք են այդ գործողությունները, նախ պետք է դրանք արդեն դե յուրե համաձայնագրերի տեսքով ընդունվեն, համաձայնագրերի նախագծերի շուրջ արդեն անհրաժեշտ եւ նաեւ իրավական որոշումների վրա մենք կսկսենք աշխատել, մասնավորապես Trip անունով ընկերությունը պետք է ստեղծվի Հայաստանի Հանրապետությունում, նաեւ մենք պետք է երթուղիները որոշենք, ուղիները որոշենք, կառուցապատման իրավունքների, հողի օգտագործման, շինարարությունների թույլտվությունների։ Ես կարծում եմ, որ մենք այսօրվանից պետք է պատրաստվենք, որովհետև այսինքն կապ չունի այդ տվյալ դիմումը արդեն մուտք ա եղել տվյալ գերատեսչություն, թե չէ, դա հաստատ մուտք լինելու է, այսինքն այլևս այդ հարցում թեականություն չկա, դա լինելու է, թե չի լինելու, հետևաբար մենք այսօրվանից մեր պրոցեսները նայենք, որպեսզի ամեն ինչ պատշաճ ձևով եւ ժամկետներում իրականացնենք, եւ սա լավ առիթ է իմիջիայլոց մեր գործընթացները մի հատ այդ աչքով էլ նայել, տեսնել ինչ ավելորդ քաշքշուկներ ունենք, առիթից օգտվենք եւ այդ հանրային կառավարման բարեփոխումների շրջանակներում նաեւ այդ թեմային կանդրադառնանք։ Եւ ես ուզում եմ նաեւ ընդգծել եւս վերահաստատել մեր քաղաքական կամքը համաձայնեցված շրջանակում մենք իհարկե պատրաստ ենք եւ տրամադրված ենք եւ միանշանակ գնալու ենք դրան, այդ թվում Ադրբեջանի հիմնական մասի եւ Նախիջևան ինքնավար հանրապետության միջեւ անխոչընդոտ հաղորդակցությունը ապահովելու այն սկզբունքներով, ինչի մասին մենք բազմիցս խոսել ենք, եւ մեր տրամադրությունն այն է, որ այստեղ էլ մենք պետք է հակամարտության տրամաբանությունից դուրս գանք եւ գանք արդեն նորմալ խաղաղությանը հարիր մթնոլորտի եւ տրամաբանության։ Այն պետք է ընդգծենք, որ դա ոչ Հայաստանում, ոչ Ադրբեջանում միանշանակ շատ արագ չի լինելու։